learningphrases.com. Будь ласка, підпишись на мій YouTube-канал. Дати пораду. Хорурттал. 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 Голосувати. Квяркель. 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 Казати неправду. Суд асель. Суд асель. Суд асель. Варити яйця. Дзу хашель. Дзу хашель. Дзу хашель. Доїти корову. Ков катель. Ков катель. Ков катель. Створити файл. Файл стехцель. Файл стехцель. Файл стехцель. Дізнатися правду. Ճշմարտությունը իմանալ. Ճշմարտությունը իմանալ. Ճշմարտությունը իմանալ. Забруднювати повітря. Աղտոտել օդը. Աղտոտել օդը. Աղտոտել օդը. Намалювати картину. Նկար նկարել. Նկար նկարել. Նկար նկարել. Կինուտի պալիտի. Ծխելը թողնել. Ծխելը թողնել. Ծխելը թողնել. Користуватися телефоном. Օգտվել հեռախոսից. Օգտվել հեռախոսից. Օգտվել հեռախոսից. Переконати когось щось зробити. Համոզել մեկին ինչ-որ բան անել.
համոզել մեկին ինչ-որ բան անել։ Համոզել մեկին ինչ-որ բան անել։ Վկուսիտ կոս։ Ինչ-որ մեկին կծել։ Ինչ-որ մեկին կծել։ Ինչ-որ մեկին կծել։ Змусити когось щось зробити. Մեկին ստիպել ինչ-որ բան անել։ Մեկին ստիպել ինչ-որ բան անել։ Մեկին ստիպել ինչ-որ բան անել։ Запропонувати філіжанку кави. Մի բաժակ սուրճ առաջարկել։ Մի բաժակ սուրճ առաջարկել։ Մի բաժակ սուրճ առաջարկել։ Оголосити імпічмент президенту. Імпічмент հայտարարել նախագահին։ Իմպիչմենթ հայտարարել նախագահին։ Իմպիչմենթ հայտարարել նախագահին։ Визнати помилку. Ընդունել սխալը։ Ընդունել սխալը։ Ընդունել սխալը։ Перейти дорогу. Անցնել ճանապարհը։ Անցնել ճանապարհը։ Անցնել ճանապարհը։ Նապաստի նա կողոշ։ Հարցակվել մեկի վրա։ Հարցակվել մեկի վրա։ Հարցակվել մեկի վրա։ Սիստի ու լիտակ։ Ինքնաթիռ նստել։ Ինքնաթիռ նստել։ Ինքնաթիռ նստել։ Звертатися до аудиторії. Հանդիսատեսին դիմել։ Հանդիսատեսին դիմել։ Հանդիսատեսին դիմել։ Зачинити двері. Դուրը փակել։ Դուրը փակել։
դուրը փակել։ Підтримувати батьків. Աջակցել ծնողներին. Աջակցել ծնողներին. Աջակցել ծնողներին. Соромитися. Амачել. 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 Страждати від головного болю. Кльхацав уненал. Кльхацав уненал. Кльхацав уненал. Відповісти на питання. Պատասխանել հարցին. Պատասխանել հարցին. Պատասխանել հարցին. Розв'язати проблему. Խնդիրը լուծել. Խնդիրը լուծել. Խնդիրը լուծել. Врятувати життя. Կյանք փրկել. Կյանք փրկել. Կյանք փրկել. Означати переломний момент. Շրջադարձային պահ լինել. Շրջադարձային պահ լինել. Շրջադարձային պահ լինել. Полетіти на місяць. Թռչել դեպի լուսին. Թռչել դեպի լուսին. Թռչել դեպի լուսին. Вимовляти слово по буквах. Հեգել բարերը. Հեգել բարերը. Հեգել բարերը. Վիգրատի վիբորը. Ընտրություններում հաղթանակ տանել. Ընտրություններում հաղթանակ տանել. Ընտրություններում հաղթանակ տանել. Привертати увагу. Ուշադրություն գրավել.
Ուշադրություն գրավել. Ուշադրություն գրավել. Перекласти документ. Пастатухт թարգմանել. Пастатухт թարգմանել. Пастатухт թարգմանել. Благати пощади. Ողորմություն խնդրել. Ողորմություն խնդրել. Ողորմություն խնդրել. Нікого не образити. Ոչ ոքի չվնասել. Ոչ ոքի չվնասել. Ոչ ոքի չվնասել. Привітати нового сусіда. Բարևել նոր հարևանին. Բարևել նոր հարևանին. Բարևել նոր հարևանին. Վիդրոմոնտուվատի մաշինու. Մեքենա վերանորոգել. Մեքենա վերանորոգել. Մեքենա վերանորոգել. Վգադատի վիկ լյուդինը. Գուշակել մեկի տարիքը. Գուշակել մեկի տարիքը. Գուշակել մեկի տարիքը. Պոբուդուվատի միստ. Կամուրջ կառուցել. Կամուրջ կառուցել. Կամուրջ կառուցել. Նոսիտե օկուլյարը. Ակնոց կրել. Ակնոց կրել. Ակնոց կրել. Зробити комусь послугу. Մեկին լավություն անել. Մեկին լավություն անել. Մեկին լավություն անել. Боротися за справедливість. Պայքարել հանուն արդարության. Պայքարել հանուն արդարության. Պայքարել հանուն արդարության.
вигулювати собаку. Шана збосанки танель. Шана збосанки танель. Шана збосанки танель. Досягти мети. Хаснель непатакін. Хаснель непатакін. Хаснель непатакін. Поливати рослини. Буйсера джерель. Буйсера джерель. Буйсера джерель. Виганяти злих духів. Кшель чар вокінерін. Кшель чар вокінерін. Кшель чар вокінерін. Осідлати коня. Дзі тамбель. Дзі тамбель. Дзі тамбель. Розділити торт на шматочки. Торта, котрнері бажанель. Торта, котрнері бажанель. Торта, котрнері бажанель. Мовчати. Лурманал. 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 Заповнити форму. Зеватухт лрацнель. Зеватухт лрацнель. Зеватухт лрацнель. Співати пісню. Єрк єркель. Єрк єркель. Єрк єркель. Приєднатися до політичної партії. Антамакцел калакакан кусакцутян. Антамакцел калакакан кусакцутян. Антамакцел калакакан кусакцутян. Втратити контроль. Կորցնել վերահսկողությունը. Կորցնել վերահսկողությունը. Կորցնել վերահսկողությունը. Պ
Передбачати погоду. Канхатесел єганака. Канхатесел єганака. Канхатесел єганака. Нетерпляче чекати. Анхампер спасел. Анхампер спасел. Анхампер спасел. Вибачитися перед кимось за щось. Ներողություն խնդրել ինչ-որ բանի համար. Ներողություն խնդրել ինչ-որ բանի համար. Ներողություն խնդրել ինչ-որ բանի համար. Ігнорувати наслідки. Հետևանքները անտեսել. Հետևանքները անտեսել. Հետևանքները անտեսել. Продавати товар. Апранк вачарел. Апранк вачарел. Апранк вачарел. Шукати файл. Файл воронел. Файл воронел. Файл воронел. Пояснити жарт. Бацатрел катака. Бацатрел катака. Бацатрел катака. Змінити світ. Похел ашхара. Похел ашхара. Похел ашхара. Здавати кров. Арюн ханзнел. Арюн ханзнел. Арюн ханзнел. Розрахувати розмір прибутку. Хашваркел шауйті маржан. Хашваркел шауйті маржан. Хашваркел шауйті маржан. Заподіювати занепокоєння. Хнтір арачацнель. Хнтір арачацнель.
խնդիր առաջացնել. Зрадити когось. Դավաճանել մեկին. Դավաճանել մեկին. Դավաճանել մեկին. Посісте перше місце. Առաջինն ավարտել. Առաջինն ավարտել. Առաջինն ավարտել. Вірити в Бога. Հավատալ Աստծուն. Հավատալ Աստծուն. Հավատալ Աստծուն. Սումուվատ զա կիմուս. Ինչ որ մեկին կարոտել. Ինչ որ մեկին կարոտել. Ինչ որ մեկին կարոտել. Провести опитування. Հարցում անցկացնել. Հարցում անցկացնել. Հարցում անցկացնել. Պլանովати весілля. Հարսանիք պլանավորել. Հարսանիք պլանավորել. Հարսանիք պլանավորել. Վիբրատի վարիանտ. Տարբերակ ընտրել. Տարբերակ ընտրել. Տարբերակ ընտրել. Ժիտի վ Բերլինի. Ապրել Բերլինում. Ապրել Բերլինում. Ապրել Բերլինում. Замовити піцу. Піца պատվիրել. Піца պատվիրել. Піца պատվիրել. Заарештувати злочинця. Հանցագործին ձերբակալել. Հանցագործին ձերբակալել. Հանցագործին ձերբակալել. Зустрітися особисто. Անձամբ հանդիպել. Անձամբ հանդիպել.
անձամբ հանդիպել։ Вигукнути ім'я. Анун горал. Анун горал. Анун горал. Спіймати таксі. Таксі брнель. Таксі брнель. Таксі брнель. Дозволити комусь щось робити. Մեկին թույլ տալ ինչ որ բան անել. Մեկին թույլ տալ ինչ որ բան անել. Մեկին թույլ տալ ինչ որ բան անել. Кинути камінь. Кар нетел. Кар нетел. Кар нетел. Вирішувати. Ворошум каяцнель. Ворошум каяцнель. Ворошум каяцнель. Відкидати насильство. Мержель брнуцюна. Мержель брнуцюна. Мержель брнуцюна. Поводитися як дитина. Єрехай пес ірен пахель. Єрехай пес ірен пахель. Երեխայի պես իրեն պահել. Підтримувати рівновагу. Պահել հավասարակշռությունը. Պահել հավասարակշռությունը. Պահել հավասարակշռությունը. Уважно слухати. Ուշադիր լսել. Ուշադիր լսել. Ուշադիր լսել. Զյեստի յաբլուկո. Խնձոր ուտել. Խնձոր ուտել. Խնձոր ուտել. Брати уроки гри на фортепіано.
դաշնամուրի դասերի հաճախել։ Դաշնամուրի դասերի հաճախել։ Դաշնամուրի դասերի հաճախել։ Вилучити незаконну вогнепальну зброю. Апоріні гразен арґравель. Апоріні гразен арґравель. Апоріні гразен арґравель. Конфіскувати щось. Ինչ որ բան արգրավել. Ինչ որ բան արգրավել. Ինչ որ բան արգրավել. Завантажити пісню. Երգ ներբեռնել. Երգ ներբեռնել. Երգ ներբեռնել. Вітати когось. Ողջունել մեկին. Ողջունել մեկին. Ողջունել մեկին. Супроводжувати когось до аеропорту. Ուղեկցել մեկին օդանավակայան. Ուղեկցել մեկին օդանավակայան. Ուղեկցել մեկին օդանավակայան. Վիճաթը նիմեցկու մովու. Սովորել գերմաներեն. Սովորել գերմաներեն. Սովորել գերմաներեն. Կոպատի յամու վ զեմլի. Գետնի մեջ փոս փորել. Գետնի մեջ փոս փորել. Գետնի մեջ փոս փորել. Повторити речення. Կրկնել նախադասությունը. Կրկնել նախադասությունը. Կրկնել նախադասությունը. Պրոտեստոյատը սպոկուսի. Կայթակղությանը դիմանալ. Կայթակղությանը դիմանալ. Կայթակղությանը դիմանալ. Подавати заяву про прийняття на роботу. Աշխատանքի դիմել.
աշխատանքի դիմել աշխատանքի դիմել Գոդուվատի տվարինու Կերակրել կենթանուն Կերակրել կենթանուն Կերակրել կենթանուն Վուչիտիսյա վսյու նիչ Ամբողջ գիշեր սովորել Ամբողջ գիշեր սովորել Ամբողջ գիշեր սովորել Կերուվատի կոմանդույու Թիմ ղեկավարել Թիմ ղեկավարել Թիմ ղեկավարել Զախոպլիվոտիսյա կիմուս Ինչ-որ մեկով հիանալ Ինչ-որ մեկով հիանալ Ինչ-որ մեկով հիանալ Զրոբիտի պերերվու դատար վերցնել դատար վերցնել դատար վերցնել Վիստուպատի պո տելեբաչինյու Ելույթ ունենալ հեռուստատեսությամբ Ելույթ ունենալ հեռուստատեսությամբ Ելույթ ունենալ հեռուստատեսությամբ Як спонукати когось вживати здорову їжу? Ինչպես խրախուսել մեկին առողջ սնունդ ուտել? Ինչպես խրախուսել մեկին առողջ սնունդ ուտել? Ինչպես խրախուսել մեկին առողջ սնունդ ուտել? Պլուտտի կոգոշ զգիմոս ինշմ Շպոտել մեկին ուրիշի հետ Շպոտել մեկին ուրիշի հետ Շպոտել մեկին ուրիշի հետ Забути пароль. Моранал гахнабара. Моранал гахнабара. Моранал гахнабара. Кричати в мікрофон. Горал Խոսափողի մեջ Գորալ խոսափողի մեջ Գորալ
խոսափողի մեջ. Побити когось. Մեկին ծեծել. Մեկին ծեծել. Մեկին ծեծել. Висловити думку про щось. Ինչ որ բանի մասին կարծիք հայտնել. Ինչ որ բանի մասին կարծիք հայտնել. Ինչ որ բանի մասին կարծիք հայտնել. Підтримати кандидата. Հաստատել թեկնածուին. Հաստատել թեկնածուին. Հաստատել թեկնածուին. Զբերիգատի թայմնիցու. Գաղտնիք պահել. Գաղտնիք պահել. Գաղտնիք պահել. Սկլաստը իսպտ. Քննությունը հանձնել. Քննությունը հանձնել. Քննությունը հանձնել. Պիտի չայ. Թեյ խմել. Թեյ խմել. Թեյ խմել. Описати людину. Նկարագրել մեկին. Նկարագրել մեկին. Նկարագրել մեկին. Ունիկատի պրոբլեմ. Խնդիրներից խուսափել. Խնդիրներից խուսափել. Խնդիրներից խուսափել. Думати про щось. Մտածել ինչ-որ բանի մասին. Մտածել ինչ-որ բանի մասին. Մտածել ինչ-որ բանի մասին. Նադատի պոզուկու. Վարկ տրամադրել. Վարկ տրամադրել. Վարկ տրամադրել. Պրեիխատը դո Պարիժա. Տեղափոխվել Փարիզ. Տեղափոխվել Փարիզ.
տեղափոխվել Փարիզ. Надіслати повідомлення. Հաղորդագրություն ուղարկել. Հաղորդագրություն ուղարկել. Հաղորդագրություն ուղարկել. Погоджуватися з кимось. Համաձայնել մեկի հետ. Համաձայնել մեկի հետ. Համաձայնել մեկի հետ. Керувати країною. Երկիր ղեկավարել. Երկիր ղեկավարել. Երկիր ղեկավարել. Բիղթի մարաթոն. Մարաթոն վազել. Մարաթոն վազել. Մարաթոն վազել. Видалити файл або папку. Файл կամ թղթապանակ ջնջել. Файл կամ թղթապանակ ջնջել. Файл կամ թղթապանակ ջնջել. Ігнорувати повідомлення. Անտեսել հաղորդագրությունը. Անտեսել հաղորդագրությունը. Անտեսել հաղորդագրությունը. Здобувати знання. Գիտելիք ձեռք բերել. Գիտելիք ձեռք բերել. Գիտելիք ձեռք բերել. Належати до групи. Պատկանել մի խմբի. Պատկանել մի խմբի. Պատկանել մի խմբի. Դուվիրյատը դրուհ. Վստահել ընկերոջը. Վստահել ընկերոջը. Վստահել ընկերոջը. Не забути ні про кого. Ոչ ոքի հետ չթողնել. Ոչ ոքի հետ չթողնել. Ոչ ոքի հետ
չթողնել. Щось зруйнувати. Ինչ որ բան ոչնչացնել. Ինչ որ բան ոչնչացնել. Ինչ որ բան ոչնչացնել. Викликати швидку допомогу. Штаб օգնություն կանչել. Штаб օգնություն կանչել. Штаб օգնություն կանչել. Щоденно практикуватися. Марзвель амен ор. Марзвель амен ор. Марзвель амен ор. Задовольнити потреби клієнта. Хачахорти паханджа баварарел. Хачахорти паханджа баварарел. Хачахорти паханджа баварарел. Заробляти гроші. Гумар вастакел. Гумар вастакел. Гумар вастакел. Обговорювати тему. Тема քննարկել. Тема քննարկել. Тема քննարկել. Набирати вагу. Գիրանալ. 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 Ապլոդովատի կոմուս. Ինչ որ մեկին ծափահարել. Ինչ որ մեկին ծափահարել. Ինչ որ մեկին ծափահարել. Պոբիցյատի դոպոմողթի. Խոստանալ, օգնել. Խոստանալ, օգնել. Խոստանալ, օգնել. Զբիլշտի ֆոտո. Լուսանկարը մեծացնել. Լուսանկարը մեծացնել. Լուսանկարը մեծացնել. Знайти відповідь на запитання. Գտնել
Հարցի պատասխանը. Գտնել հարցի պատասխանը. Գտնել հարցի պատասխանը. Нести ризик. Риск паронакел. Риск паронакел. Риск паронакел. Мати машину. Մեքենա ունենալ. Մեքենա ունենալ. Մեքենա ունենալ. Զիհեթե զլուզդու. Խելագարվել. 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 Імпортувати товари з іншої країни. Ապրանք ներմուծել այլ երկրից. Ապրանք ներմուծել այլ երկրից. Ապրանք ներմուծել այլ երկրից. Оголосити війну. Պատերազմ հայտարարել. Պատերազմ հայտարարել. Պատերազմ հայտարարել. Վկրաստե ալմազ. Ադամանտ գողանալ. Ադամանտ գողանալ. Ադամանտ գողանալ. Ռախուվատի դո դեսյատի. Հաշվել մինչև տասը. Հաշվել մինչև տասը. Հաշվել մինչև տասը. Ստրիխտի նիխտի. Եղունգները կտրել. Եղունգները կտրել. Եղունգները կտրել. Страждати на депресію. Տարապել ընկճախտից. Տարապել ընկճախտից. Տարապել ընկճախտից. Досліджувати світ. Աշխարը ուսումնասիրել. Աշխարը ուսումնասիրել. Աշխարը ուսումնասիրել.
Поспішати з висновками. Штапель датогуцюн анелу меч. Штапель датогуцюн анелу меч. Штапель датогуцюн анелу меч. Потиснути руки. Дзерк сехмель. Дзерк сехмель. Дзерк сехмель. Висмикнути вилку з розетки. Ханель вартака. Ханель вартака. Ханель вартака. Працювати на фабриці. Ашхатель курцаранум. Ашхатель курцаранум. Ашхатель курцаранум. Поводитися як дорослий. Меці пес пахель ірен. Меці пес пахель ірен. Меці пес пахель ірен. Танцювати з ким-небудь. Ինչ որ մեկի հետ պարել. Ինչ որ մեկի հետ պարել. Ինչ որ մեկի հետ պարել. Виконати завдання за 7 днів. Կատարել առաջադրանքը 7 օրում. Կատարել առաջադրանքը 7 օրում. Կատարել առաջադրանքը 7 օրում. Скласти паперовий літак. Тхте інкнатір патрастель. Тхте інкнатір патрастель. Тхте інкнатір патрастель. Обійняти друга. Ընկերոջը գրկել. Ընկերոջը գրկել. Ընկերոջը գրկել. Отримати Նոբելівську պրեմію. Ստանալ Նոբելյան մրցանակ. Ստանալ Նոբելյան մրցանակ. Ստանալ Նոբելյան
Мерцанак. Чистити зуби. Ատամները մաքրել. Ատամները մաքրել. Ատամները մաքրել. Правити світом. Կառավարել աշխարհը. Կառավարել աշխարհը. Կառավարել աշխարհը. Скоротити безробіття. Նվազեցնել գործազրկությունը. Նվազեցնել գործազրկությունը. Նվազեցնել գործազրկությունը. Пограбувати банк. Банк талանել. Банк талանել. Банк талանել. Заснути. Кун мтнел. Кун мтнел. Кун мтнел. Порушувати закон. Оренк хахтел. Оренк хахтел. Оренк хахтел. Виміряти кров'яний тиск. Аріан ченшума чапел. Аріан ченшума чапел. Аріан ченшума чапел. Позичити гроші. Партков похтал. Партков похтал. Партков похтал. Поставити запитання. Харцтал. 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 Поспішати. Штапель. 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 Визнати провину. Ірен мегавор чаначел. Ірен мегавор чаначел. Ірен мегавор чаначел.
Читати лист. Намак картал. Намак картал. Намак картал. Вилізти на дерево. Цар барцранал. Цар барцранал. Цар барцранал. Неприємно пахнути. Ват хот уненал. Ват хот уненал. Ват хот уненал. Нормалізувати становище в регіоні. Որևէ տարածաշրջանում խաղաղությունը վերականգնել. Որևէ տարածաշրջանում խաղաղությունը վերականգնել. Որևէ տարածաշրջանում խաղաղությունը վերականգնել. Очікувати найгіршого. Спасел аменаватин. Спасел аменаватин. Спасел аменаватин. Нікому не нашкодити. Ոչ մեկին չվնասել. Ոչ մեկին չվնասել. Ոչ մեկին չվնասել. Ֆորմուվատի ուրյադ. Կառավարություն ձևավորել. Կառավարություն ձևավորել. Կառավարություն ձևավորել. Նիչոգո նե զնատի. Ոչինչ չիմանալ. Ոչինչ չիմանալ. Ոչինչ չիմանալ. Запалити свічку. Մոմ վառել. Մոմ վառել. Մոմ վառել. Призупинити музику. Դադարեցնել երաժշտությունը. Դադարեցնել երաժշտությունը. Դադարեցնել երաժշտությունը. Օրգանիզովատի պրոյեկտ. Ծրագիր կազմել. Ծրագիր կազմել. Ծրագիր կազմել.
підписатися на канал YouTube. Բաժանորդագրվել YouTube-յան ալիքի. Բաժանորդագրվել YouTube-յան ալիքի. Բաժանորդագրվել YouTube-յան ալիքի. Скористатися можливістю. Արիթը բաց չթողնել. Արիթը բաց չթողնել. Արիթը բաց չթողնել. Приємно пахнути. Лав хот уненал. Лав хот уненал. Лав хот уненал. Купити книгу. Гірк генел. Գիրք գնել. Գիրք գնել. Прийняти запрошення. Ընդունել հրավերը. Ընդունել հրավերը. Ընդունել հրավերը. Прибирати в ванній кімнаті. Լոգարանը մաքրել. Լոգարանը մաքրել. Լոգարանը մաքրել. Зізнатися в злочині. Խոստովանել հանցագործություն. Խոստովանել հանցագործություն. Խոստովանել հանցագործություն. Торкнутися її шкіри. Діпчել нра машкін. Діпчел нра машкін. Діпчел нра машкін. Виконати обіцянку. Խոստումը կատարել. Խոստումը կատարել. Խոստումը կատարել. Поважати інші релігії. Հարգել այլ դավանանքները. Հարգել այլ դավանանքները. Հարգել այլ դավանանքները. Укласти угоду. Պայմանագիր կնքել.
պայմանագիր կնքել. Պայմանագիր կնքել. Триматися за руки. Ձեռքը բռնել. Ձեռքը բռնել. Ձեռքը բռնել. Отримати другий шанс. Երկրորդ հնարավորություն ստանալ. Երկրորդ հնարավորություն ստանալ. Երկրորդ հնարավորություն ստանալ. Դիրիգովати օրկեստրում. Նվագախումբ ղեկավարել. Նվագախումբ ղեկավարել. Նվագախումբ ղեկավարել. Виїжджати за кордон. Ճանապարհորդել արտերկրով. Ճանապարհորդել արտերկրով. Ճանապարհորդել արտերկրով. Увімкнути комп'ютер. Համակարգիչը միացնել. Համակարգիչը միացնել. Համակարգիչը միացնել. Відвідати зустріч. Հանդիպմանը մասնակցել. Հանդիպմանը մասնակցել. Հանդիպմանը մասնակցել. Մատը նա մտի. Նպատակ հետապնդել. Նպատակ հետապնդել. Նպատակ հետապնդել. Ռոզմովլյատի մովույու. Որևէ լեզվով խոսել. Որևէ լեզվով խոսել. Որևէ լեզվով խոսել. Կոշտովատի ցիլի ստատոք. Մի ամբողջ կարողություն արժենալ. Մի ամբողջ կարողություն արժենալ. Մի ամբողջ կարողություն արժենալ. Վիդիտի վբիկ. Մի կողմ քաշվել. Մի կողմ քաշվել.
Մի կողմ քաշվել. Стати юристом. Дарнал пастабан. Дарнал пастабан. Дарнал пастабан. Зловити металика. Тітер Бернель. Тітер Бернель. Тітер Бернель. Ідентифікувати підозрюваного. Ճանաչել կասկածյալին. Ճանաչել կասկածյալին. Ճանաչել կասկածյալին. Слідувати поклику серця. Հետևել սրտին. Հետևել սրտին. Հետևել սրտին. Կերուվատի ավտոմոբիլամ. Մեքենա վարել. Մեքենա վարել. Մեքենա վարել. Дивитися фільм. Фільм дітел. Фільм дітел. Фільм дітел. Колекціонувати марки. Նամականիշեր հավաքել. Նամականիշեր հավաքել. Նամականիշեր հավաքել. Сперечатися з викладачем. Վիճել ուսուցչի հետ. Վիճել ուսուցչի հետ. Վիճել ուսուցչի հետ. Перетравлювати їжу. Սնունդը մարսել. Սնունդը մարսել. Սնունդը մարսել. Ռոզումիտի մենտալիտետ. Հասկանալ մտածելակերպը. Հասկանալ մտածելակերպը. Հասկանալ մտածելակերպը. Նադրուկուվատի կնիգու. Գիրք տպել. Գիրք տպել. Գիրք տպել.
Поховати когось. Մեկին թաղել. Մեկին թաղել. Մեկին թաղել. Навчати співробітника. Աշխատող պատրաստել. Աշխատող պատրաստել. Աշխատող պատրաստել. Дотримуватися закону. Ենթարկվել օրենքին. Ենթարկվել օրենքին. Ենթարկվել օրենքին. Писати автопортрет. Ինքնադիմանկար նկարել. Ինքնադիմանկար նկարել. Ինքնադիմանկար նկարել. Запросити когось на вечірку. Ինչ որ մեկին երեկույթի հրավիրել. Ինչ որ մեկին երեկույթի հրավիրել. Ինչ որ մեկին երեկույթի հրավիրել. Надихати інших. Ոգեշնչել ուրիշներին. Ոգեշնչել ուրիշներին. Ոգեշնչել ուրիշներին. Տրինկատի գրոշի. Փող վատնել. Փող վատնել. Փող վատնել. Դոսյագնուտի մետի. Նպատակին հասնել. Նպատակին հասնել. Նպատակին հասնել. Їздити на велосипеді. Հեծանիվ քշել. Հեծանիվ քշել. Հեծանիվ քշել. Підійти до собаки. Մոտենալ շանը. Մոտենալ շանը. Մոտենալ շանը. Не пройти тест. Тестը ձախողել. Тестը ձախողել.
Тесте захогель. Повернутися додому. Тун верадарнал. Тун верадарнал. Тун верадарнал. Засмутити когось. Вештацнель мекін. Вештацнель мекін. Вештацнель мекін. Зіткнутися з деякими труднощами. Ворож дежварутюннері хандіпель. Ворож дежварутюннері хандіпель. Ворож дежварутюннері хандіпель. Викладати німецьку мову. Германерен дасавандель. Германерен дасавандель. Германерен дасавандель. Заснувати компанію. Ընկերություն հիմնել. Ընկերություն հիմնել. Ընկերություն հիմնել. Додати трохи цукру. Ավելացնել մի քիչ շաքար. Ավելացնել մի քիչ շաքար. Ավելացնել մի քիչ շաքար. Насолоджуватися моментом. Պահը վայելել. Պահը վայելել. Պահը վայելել. Սկոպիյուվատ ֆայլ. Ֆայլ պատճենել. Ֆայլ պատճենել. Ֆայլ պատճենել. Святкувати день народження. Ծննդյան օր նշել. Ծննդյան օր նշել. Ծննդյան օր նշել. Грюкнути дверима. Шерехкацнел дуре. Шерехкацнел дуре. Шерехкацнел дуре. Організувати зустріч. Հանդիպում կազմակերպել. Հանդիպում կազմակերպել.
հանդիպում կազմակերպել։ Зміцнювати довіру. Վստահություն ստեղծել։ Վստահություն ստեղծել։ Վստահություն ստեղծել։ Պրոբաչտե կոգոս։ Ներել մեկին։ Ներել մեկին։ Ներել մեկին։ Դոպոմոխտե կոմուս։ Օգնել մեկին։ Օգնել մեկին։ Օգնել մեկին։ Пережити землетрус. Երկրաշարժից փրկվել. Երկրաշարժից փրկվել. Երկրաշարժից փրկվել։ Զազդրտե կոմուս։ Մեկին նախանձել ինչ որ բանի համար։ Մեկին նախանձել ինչ որ բանի համար։ Մեկին նախանձել ինչ որ բանի համար։ Сховатися в лісі. Թաքնվել անտառում. Թաքնվել անտառում. Թաքնվել անտառում. Անոնսուվատի նովի պրոդուկտ. Հայտարարել նոր արտադրանքի մասին. Հայտարարել նոր արտադրանքի մասին. Հայտարարել նոր արտադրանքի մասին։ Վբիտի մուխու։ Ճանչ սպանել։ Ճանչ սպանել։ Ճանչ սպանել։ Նոսիտի պիստոլետ։ Զենք գրել։ Զենք գրել։ Զենք գրել։ Փոֆարբուվատե մոյե վոլոսյա։ Ներկել մազերս։ Ներկել մազերս։ Ներկել մազերս։ Ստուկատե ու դվերի։ Դուրը թակել։ Դ
դուրը թակել։ Դուրը թակել։ Залежати від чогось. Կախված լինել ինչ-որ բանից. Կախված լինել ինչ-որ բանից. Կախված լինել ինչ-որ բանից. Навчатися. Ինքնակրթվել. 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 Смажити яєчню. Ձու տապակել. Ձու տապակել. Ձու տապակել. Ділити кімнату. Նույն սենյակում ապրել. Նույն սենյակում ապրել. Նույն սենյակում ապրել. Պլակատի յակ դիտինա. Երեխայի պես լաց լինել. Երեխայի պես լաց լինել. Երեխայի պես լաց լինել. Відкликати пропозицію. Առաջարկը հետ վերցնել. Առաջարկը հետ վերցնել. Առաջարկը հետ վերցնել. Брати плату. Վճար գանձել. Վճար գանձել. Վճար գանձել. Передати файл. Файл փոխանցել. Файл փոխանցել. Файл փոխանցել. Виключити когось із групи. Մեկին հանել խմբից. Մեկին հանել խմբից. Մեկին հանել խմբից. Ստատի նավկոլիշկը. Ծնկի իջնել. Ծնկի իջնել. Ծնկի իջնել. Закохатися. Սիրահարվել. Սիրահարվել.
Սիրահարվել Виправдовувати щось Ինչ-որ բան արդարացնել Ինչ-որ բան արդարացնել Ինչ-որ բան արդարացնել Померти молодим Մեռնել երիտասարդ Մեռնել երիտասարդ Մեռնել երիտասարդ Співпрацювати з поліцією Համագործակցել ոստիկանության հետ Համագործակցել ոստիկանության հետ Համագործակցել ոստիկանության հետ Відбудувати місто Վերակառուցել քաղաքը Վերակառուցել քաղաքը Վերակառուցել քաղաքը Потопити човен Նավ խորտակել Նավ խորտակել Նավ խորտակել Ніколи не здаватися Երբեք չհանձնվել Երբեք չհանձնվել Երբեք չհանձնվել Піднімати тяжкості Кашракарер барцацнел Кашракарер барцацнел Кашракарер барцацнел Захистити свідка Вкаїн пашпанел Վկային պաշտպանել Վկային պաշտպանել Սկանուվատի վաշ պասպորտ Անձնագիրը սկանավորել Անձնագիրը Սկանավորել Անձնագիրը սկանավորել Միստիտի գլյուտեն Սնձան պարունակել Սնձան պարունակել Սնձան պարունակել Վարիտի ռիս Բրինձ եփել Բրինձ եփել
բրինց եփել։ Բաժատը կողոս։ Ցանկանալ ինչ-որ մեկին։ Ցանկանալ ինչ-որ մեկին։ Ցանկանալ ինչ-որ մեկին։ Залишитися в живих. Ողջ մնալ։ Ողջ մնալ։ Ողջ մնալ։ Одягатися як принцеса. Հագնվել արքայադստեր պես։ Հագնվել արքայադստեր պես։ Հագնվել արքայադստեր պես։ Уявити мирний світ. Խաղաղ աշխարհ պատկերացնել. Խաղաղ աշխարհ պատկերացնել. Խաղաղ աշխարհ պատկերացնել. Օբրազը կողոշ։ Վիրավորել ինչ որ մեկին։ Վիրավորել ինչ որ մեկին։ Վիրավորել ինչ որ մեկին։ Наслідувати когось. Նմանակել մեկին։ Նմանակել մեկին։ Նմանակել մեկին։ Զպիզնիտիսյա։ Ուշանալ։ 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 Поцілувати жабу. Համբուրել գորտին։ Համբուրել գորտին։ Համբուրել գորտին։ Відмовити у проханні. Խնդրանքը մերժել։ Խնդրանքը մերժել։ Խնդրանքը մերժել։ Говорити про щось. Ինչ որ բանի մասին խոսել։ Ինչ որ բանի մասին խոսել։ Ինչ որ բանի մասին խոսել։ Մոլիտիսյա Բոգ։ Աղոթել
Աստծուն։ Աղոթել Աստծուն։ Աղոթել Աստծուն։ Սուշիտի բիլիզնու։ Լվացքը չորացնել։ Լվացքը չորացնել։ Լվացքը չորացնել։ Գրատը զա պրավլամը։ Խաղալ կանոններով։ Խաղալ կանոններով։ Խաղալ կանոններով։ Պոմերտը վիտ կորոնավիրուսը։ Մահանալ կորոնավիրուսից։ Մահանալ կորոնավիրուսից։ Մահանալ կորոնավիրուսից։ Վիճանեթե վիկնո։ Պատուհանը բացել։ Պատուհանը բացել։ Պատուհանը բացել։ Զաբեսպեչուտի ստիմուլ։ Խթան ապահովել։ Խթան ապահովել։ Խթան ապահովել։ Զվիլնիտի զարուչնիկը։ Պատանդին ազատել։ Պատանդին ազատել։ Պատանդին ազատել։ Պիտի գեչ։ Հեռանալ։ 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 Վիշչուվատը մայբուտնյը։ Գուշակել ապագան։ Գուշակել ապագան։ Գուշակել ապագան։ Одружитися з жінкою. Ամուսնանալ կնոջ հետ։ Ամուսնանալ կնոջ հետ։ Ամուսնանալ կնոջ հետ։ Прикрасити вашу кімнату. Սենյակը զարդարել։ Սենյակը զարդարել։ Սենյակը զարդարել։ Керувати компанією.
ընկերություն ղեկավարել։ Ընկերություն ղեկավարել։ Ընկերություն ղեկավարել։ Гнобити народ. Ճնշել ժողովրդին. Ճնշել ժողովրդին. Ճնշել ժողովրդին. Вибрати опцію. Տարբերակ ընտրել. Տարբերակ ընտրել. Տարբերակ ընտրել. Սպորոժնիտի սկլյանկու. Դատարկել մի բաժակ. Դատարկել մի բաժակ. Դատարկել մի բաժակ. Написати електронного листа. Електронային նամակ գրել. Электронային նամակ գրել. Электронային նամակ գրել. Примножувати зусилля. Բազմապատկել ջանքերը. Բազմապատկել ջանքերը. Բազմապատկել ջանքերը. Вирішити щось зробити. Որոշել ինչ որ բան անել. Որոշել ինչ որ բան անել. Որոշել ինչ որ բան անել. Принижувати когось. Նվաստացնել մեկին. Նվաստացնել մեկին. Նվաստացնել մեկին. Почати розуміти. Սկսել հասկանալ. Սկսել հասկանալ. Սկսել հասկանալ. Կինուտի վիկլիկ կոմուս. Մեկին մարտահրավեր նետել. Մեկին մարտահրավեր նետել. Մեկին մարտահրավեր նետել. Պեստտե կոգոս. Շոյել մեկին. Շոյել մեկին. Շոյել մեկին.
learningphrases.com. Будь ласка, підпишись на мій YouTube канал.